Մասնագիտական հանձնաժողով չկա, արդարադատության նախարարությունն է ստանձնել տեքստի մշակման աշխատանքներ իրականացնելու պարտականությունը։ Արմատ Մեդիա։ Տիկին նախարար, ուզում եմ ձեզ քաղաքական հարց տալ, արդյոք ձեզ կտեսնենք 26 թվականի ընտրությունների ՔՊ-ի ցուցակում, խոսակցություններ են շրջանառվում, որ ձեր և գլխավոր դատախազի ջրերը մեկ առվով չեն հոսում և ձեզանից մեկն է հայտնվելու ցուցակում, կուզեմ հստակեցնեք այս մասին, և սահմանադրության հանրաքվեի, հա, նոր սահմանադրության ընդունման հանրաքվեի ժամկետների մասին ինչ որ տեղեկություններ կան։ Շնորհակալություն։ Գլխավոր դատախազ ասացիք, գլխավոր դատախազ, հարցի բովանդակությունը ինձ համար անհասկանալի էր։ Իմ մասով կարող եմ պատասխանել։ Ես առաջադրվել եմ, որպեսզի լինեմ ցուցակում, դրանով հայտնել եմ իմ աջակցությունը իշխող խմբակցությանը և պատրաստակամությունը մասնագիտական աջակցության այս ողջ պրոցեսի ընթացքի համար։ Եվ դա իմ ցանկությունն է՝ առաջադրվել և մասը կազմել նախընտրական պրոցեսի։ Ինչ վերաբերում է գլխավոր դատախազին, չգիտեմ դուք ինչ եք խոսում, բայց ամեն դեպքում որոշակի պաշտոններ որոշակի սահմանափակումներ են ենթադրում, օրինակ, ապաքաղաքականության սկզբունք գոյություն ունի, ապաքաղաքական լինելու, այսպես ասեմ, որոշակի պաշտոնների դեպքում, բայց ես ուրիշ լարված են։ Ինչու պետք է լարված լինեն։ Երբեք չեն եղել և իհարկե չեն։